Վիրահայոց թեմի հայարտուն կենտրոնի Գալուստ Գյուլբենկյան սրահում բացվեց Արցախի 7 երիտասարդ նկարիչների հավաքական ցուցահանդեսը։ Այն նախաձեռնել էր Թեքեյան կենտրոն հիմնադրամը, Շուշի քաղաքի թանգարաններ, կազմակերպության և հայարտուն կրթամշակութային երիտասարդական կենտրոնի հետ համատեղ։ Արցախը իր մեջ մեծ տաղանդ ունի, թե բնությամբ, թե մարդով, մարդկային ռեսուրսով, և մենք աշխարհին իսկապես Արցախը ճանաչելի կարող ենք դարձնել մեր ամեն մի նման հաղթանակներով։ Ամեն մի նկար այսպես հոգու խորքից ստեղված հոգու թրթիրներ են։ Ես փորձում եմ ստեղծել իմ հոգու թրթիրները, իմ հեքիաթը ստեղծել։ Երիտասարդ արցախցի արվեստագետները սեր, գեղեցկություն, աշխատանք և արարում արտահայտող շուրջ 40 գեղանկար էին ներկայացրել։ Ցուցահանդեսին ներկա էին արվեստագետներ, մշակույթի գործիչներ, մտավորականներ, Թբիլիսահայ համայնքի անդամներ, Վրաստանում Հայաստանի Հանրապետության դեսպանատան պաշտոնյաներ։ Նպատակը, ինչպես ասվեց, մեր ժողովրդի երկու հատվածները իրար կապելն է, իրար ներկայացնելն է, արցախահայությունը ներկայացնել վիրահայությանը։ Եվ ինչպես ասեցի, մեծ ցանկություն կա և մեծ ծրագրեր կան, նաև փոխադարձաբար վիրահայ արվեստագետներին ներկայացնել թե Հայաստանում և թե Արցախում։ Ինչի ուղղությամբ մենք արդեն շատ գործնական աշխատանք ենք տանում։ Վերածնունդ խորագրով ցուցահանդեսը արտացոլում է սահմանագծից ընդամենը մի քանի 100 կիլոմետր հեռավորությամբ գտնվող Արցախի կյանքը, իր հողում ծվարած տուն ու տեղին կառչած ստեղծարար արցախցու խաղաղության երազանքը։ Արվեստը ստեղծում է մի երկրում, որտեղ կա սեր, կա լավատեսություն, կա զարգացում, և անշուշտ այդ ամենը Արցախում կա։ Որն էլ հնարավորություն է տալիս Արցախի նկարիչներին ստեղծագործելու։ Այս ցուցահանդեսը բացառիկ է նրանով, որ ներկայացված են այն արվեստագետները, որոնք սկսել են ստեղծագործել այդ բարդագույն, դժվարագույն պայմաններում։ Եվ հակառակ դրան դուք այստեղ չեք տեսնի ոչ մի արտացոլում այդ դժվար պայմանների, այլ կտեսնեք միայն լույս, միայն լավատեսություն, միայն սեր։ Հայարտուն կենտրոնի ղեկավար Լևոն Չիդիլյանը նշեց, որ վիրահայոց թեմի նման ձեռնարկները թբիլիսահայերին և արցախցի երիտասարդ ստեղծագործողներին շփվելու, ծանոթանալու հնարավորություն են տալիս։ Անուշ Առաքելյան, Եկեղեցական Կյանք։